Ղարաբաղում Երևանի մասին խոսում են տարակուսանքով։ Ստեփանակերտից Երևան ճանապարհը, կնոջ ու երիտասարդի զրույցը։ Երիտասարդ. Մեր տունը ամենալավն էր մեր գյուղում, ադրբեջանցիներն էլ իրենց դրոշն են բարձրացրել այնտեղ։ Երևի մտածել են, որ գեներալ է ապրում։ Երևանի Արցախը հնարավորն է շուտ մտնի Ռուսաստանի կազմ։ Կին. Ինչի՞ դեպք, որ Արցախը մտնի Ռուսաստանի կազմ։ Ռուսական անձնագիր ստանալու ու Ռուսաստան գնալու համար։ Գնա Ռուսաստան ու այնտեղ ստացիր։ Ոչ, այնտեղ դժվար է։ Ուրեմն անձնագիր ստանալու համար պատրաստ ես հրաժարվել քո հողից ու այլ պետության հանձնել։ Իսկ ում տան թուրքերին, իսկ ով է ասել, որ անպայման պետք է տալ։ Տիպիկ զրույց, որը հիմա տեղի է ունենում Ղարաբաղում։ Մարդիկ մտածում են ապագայի մասին, ինչ կլինի, երբ կվերջեն փողերը, որոնք Սյուրքը ուղարկել է Արցախին օգնելու համար։ Ով է ապահովելու քաղաքական, ռազմական, տնտեսական իշխանությունը Արցախում։ Հիմա Ստեփանակերտում ոչ ոք չգիտի, թե ով է իշխանությունը։ Արայք Հարությունյանից միայն անվանումն է մնացել։ Ինչպես խոսում են, քաղաքական իշխանությունը փոխանցվել է անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանին, որը ըստ շշուկների մշտական կապի մեջ է գեներալ նահանգապետ Մուրադովի հետ։ Բայց փողը, որը Սյուրքը հավաքել է Արցախի համար, Հայաստանի իշխանությունը փորձում է վերահսկել իր մարդկանց միջոցով։ Փոխեցին 3 նախարարի, որոնց միջոցով անցնում են ֆինանսները, տարածքային կառավարման, սոց ապահովության և առողջապահության նախարարությունները։ Հավաքված գումարը պետք է բաշխվի Արցախում և ֆինանսական հոսքերը անցնում են կոնկրետ նախարարություններով, բայց ինչ կլինի հետո։ Ռուսական քարոշությունը ու Հայաստանում նրա կրեատուրան ակտիվորեն առաջ են տանում թեզը, թե եթե ոչ ռուսները, ապա թուրքերը, Արցախում ռուս խաղապահների նկատմամբ վերաբերմունքը բարյացակամ է։ Բոլորը ընդունում են, որ այդ մարդիկ պաշտպանում են իրենց, չնայած համոզված են, որ առանց ռուսների թուրքերը հաջողության չէին հասնի։ Ղարաբաղում Երևանի մասին խոսում են տարակուսանքով։ Ինչով են այնտեղ զբաղված։ Միթե ոչ ոք այդպես էլ չի ասի, որ չէր կարելի հանձնել Ղարաբաղը։ Միթե Սյունիքն էլ կտան, միացումը չստացվեց, նշանակում է պետք է աշխատել անկախության վրա։ Իսկ նրանց, ում պետք է ռուսական, թուրքական կամ այլ անձնագիր, թող գնան ու տեղում ստանան։ Բացառիկ վտանգավոր իրավիճակ է, երբ կառավարությունը չի կարողանում պահել կառավարման լծակները, ու չկա մեկը, որ կարող է դրանք վերցնել։ Մեր զրուցակիցն է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Միքայել Նահապետյանը։ Ընդդիմադիր ուժերը շարունակում են վարչապետի հրաժարականի պահանջով ակցիաները։ Իշխանությունը այս պահին դրա անհրաժեշտությունը չի տեսնում։ Ձեր կարծիքով, այս իրավիճակը որքանով է փակուղային, դուք ինչպիսի ելքեր եք տեսնում, արդյոք իշխանությունը մտածում է այդ ելքերի մասին, թե ոչ։ Ստեղծված է մի իրավիճակ, երբ կառավարման լծակները չեն պատկանում կառավարող ուժին, ինքը չի տիրապետում այդ լծակներին, բայց որևէ մեկը չունի դա վերցնելու ռեսուրս։ Սա բացառիկ ու շատ վտանգավոր իրավիճակ է, երբ գործող կառավարությունը չի կարողանում պահել կառավարման լծակները, ու չկա մեկը, որ կարող է դրանք վերցնել։ Դրանից բխում է ամբողջ ճգնաժամը, որի մեջ ենք մենք հիմա։ Ինչ վերաբերում է խնդրի լուծմանը, ապա կարծում եմ, մարդիկ պետք է ողջամիտ գտնվեն, նստեն, հասկանան, թե ինչպես կարող են դուրս գալ այս իրավիճակից։ Դա շատ կարևոր է, ելնելով հենց այն գիտակցումից, որ մեկը չի կարողանում պահպանել լծակները, մյուսը չի կարողանում դրանք վերցնել։ Այսինքն, խոսելու լուրջ առիթ կա։ Խոշոր հաշվով ես կարծում եմ, որ փողոցում տեղի ունեցողը Նիկոլ Փաշինյանի ամենամեծ պրոբլեմը չի, իր պրոբլեմը լեգիտիմությունն է։ Մարդիկ կարող են փողոց դուրս չգալ, բայց ինքը ունի լեգիտիմության պրոբլեմ։ Այսինքն, եթե ինքը ասի, «Սենց եք անում, ժողովուրդ ջան», կարող է հանդիպակաց ազդակ գալ, որ «Այո, եկեք այդպես անենք»։ Իսկ եթե այդ ազդակը չգա, նշանակում է դու կառավարելու ոչ մի ռեսուրս արդեն չունես։ Սա 2018-ից առաջվա իրավիճակը չէ, որ բիզնեսը մաֆիան ամեն ինչ կոտակ է, ժողովուրդը չի ուզում, թող շուզի։ Նիկոլ Փաշինյանը այդպիսի ռեսուրս չունի, ու հիմա ինքը ինչքան էլ փորձի խոսել, համոզել, քաղաքականությունը պոկեր չի, լեգիտիմությունն էլ խաղակարտերի ինչ-որ կոմբինացիա չի, որ բլեֆ անես, ասես ունեմ, մարդիկ դրան հավատան, ու դու այդպես պատահաբար հաղթես, չունենալով այդ խաղակարտերը։ Ինչու հրապարակում գտնվող քաղաքական միավորումը չի ցանկանում արտահերթ ընտրությունների շուրջ բանակցություններ վարել։ Ի վերջո, արտահերթ ընտրությունները միակ ելքը չեն այս իրավիճակում, դա ելքերից մեկն է։ Արդյոք լավագույնն է, չեմ կարող ասել, չգիտեմ, դուք օրինակ տեսնում եք նորմալ ընտրություններ անելու հնարավորություն, ասենք ընտրություններ, որտեղ
քարոզարշավ իրականացնող տեխնազույին չեն սպանի։ Դա ռիսկային լուծում է։ Այս պայմաններում լավ լուծում շատ դժվար է գտնել։ Մենք կարծում ենք, որ լուծումներից ամենակիչ պրոբլեմատիկա այն է, որ լինի չեզոք վարչապետ, կայունացման անցումային շրջան, որից հետո արտահերտություններ։ Որոշ չպետք է մասնակցի ոչ չեզոք վարչապետը, ոչ իր քաղաքական թիմը։ Այլապես շանս կա, որ նորից իրենք կընտրվեն։ Միայն դա չի, այսօր ոչ ոք չի կարող միայնակ գնալ ու կառավարման լծակները վերցնել։ Երբ որ դու կառավարությունը դարձնում ես վերընտրվելու լծակ, ամեն մեկը կողքից նայում և ասում է. «Բա ինչի ինքը լինի ու ինքը վերընտրվի»։ Հենա ես կլինեմ, ես կվերընտրվեմ։ Չեզոք վարչապետի իմաստը դա է, որ բոլոր մյուսները իմանան, որ դու լինես, վերընտրվելու հարց չկա։ Տեսակետ կա, որ քաղաքական բոլոր ուժերը, այդ թվում նաև իշխանությունը, մրցում են, թե ով կարող է ավելի ռուսաստանափաճ լինել։ Փաստորեն այս առումով կարծես թե այլընտրանք չկա։ Դուք այստեղ խնդիր տեսնում եք։ Խնդիրը ես տեսնում եմ գաղափարի դեֆիցիտի մեջ։ Մարդիկ չգիտեն ինչ անեն ու չեն կարողանում առաջարկել ինչ անել, հետևաբար տարբեր միջոցների են դիմում։ Ասենք, ինձ այս ինչի օգնականը ընդունեց, ուրեմն ես կարող եմ։ Ինձ այնինչ տեղից SMS-ներ շատ են գրում, շատ են լայքում, ուրեմն ես կարող եմ։ Այսպիսի միֆեր են մարդիկ իրենց համար հորինում ու դրա մեջ ապրում։ Ինչու առաջացավ Սյունիքի մարզում ստեղծված իրավիճակը։ Տեսակետ կա, որ վարչապետը մինչև վերջ անկեղծ չեղավ հասարակության հետ, ու հիմա էլ իրականում չի ասում, թե ինչի հետ գործ ունենք։ Նոյեմբերի 18-ին թե 19-ին Նիկոլ Փաշինյանը տեսաուղերձում խոսեց դրա մասին, որ մարդիկ պատրաստվում են ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, որը իր մեջ նաև դելիմիտացիա ու դեմարկացիա է ենթադրում, ու պետք է հանրությունը իմանա, թե դա ինչ փաստաթուղթ է, ինչ իրավունքներ ու պարտավորություններ է առաջացնելու։ Չի կարելի այդպիսի բանը թաքուն անել, որովհետև ստացվում է, որ մեկը մի թղթի տակ ստորագրել է, հետո մի ամբողջ ժողովուրդ կրակն է ընկել։ Բնական է համարում, որ հասարակությունը այդպես էլ չի ավարտվում հրապարակում, նաև ուժայիններին ուղված կոչերը մեծ հաշվով անարձագանք են մնում։ Բացառություն էին պաշտոնաթող գեներալները, որոնք սերտ առաջություններ ունեն նախկին իշխանությունների հետ։ Նոյեմբերի 10-ից հետո մարդկանց մոտ շոկ էր, և դա թույլ է տալիս ասելու, որ դեռ պարզ չի, թե ինչ ենք անում։ Երբ որ մեկ շաբաթ հետո այդպես էլ պարզ չեղավ, օրակարգ չբերվեց, ինձ համար ակնհայտ է, որ մարդիկ չեն հավաքվելու։ Սա Մարիո խաղը չի, որ կոճակը սեղմես, հասարակությունը դուրս վազի։ Այստեղ դեր ունի նաև նախկինների հանդեպ վերաբերմունքը։ Դա հարցի փոքր կողմն է։ Եթե Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մարտի 30-ին իր քայլարշավը սկսում էր, ինքն էլ հասարակության աչքի լույսը չէր։ Ավելին, դրանից 3 ամիս առաջ թանկացումների խնդրով, որ ամեն մեկին առնչվելու էր, այդ թեմայով ակցիա էր անում։ Բացի իր կուսակցության իր դաշինքի ներկայացուցիչներից, ոչ մեկը չէր գալիս այդ ակցիաներին։ Վստահությունը քիչ կապ ունի, կարևորը օրակարգն է։ Մարդիկ ռացիոնալ հարց էին առաջադրում. ինչ է հնարավոր անել նոյեմբերի 10-ին ստորագրված փաստաթղթի հետ։ Չեղարկելու է։ Ասում էին, թե դե մի բան կանենք, կտեսնենք, իսկ ավելի ուշ ասացին, որ չեն չեղարկելու։ Մարդիկ էլ մտածում են, բա ինչ է փոխվելու ձեր գալով, դուք ինչ կարող եք անել։ Այդ հարցերը հանգեցին մի կետի, որ ուղղակի Նիկոլ Փաշինյանը վատն է, մենք կարող ենք ավելի լավը լինել։ Երբ հարցը գալիս է լավ ու վատի հարթություն, ու դու չես ասում, թե ավելի լավը որն է, ինչն է փոխվելու, հարցը տեղափոխում ես անձնական վստահության դաշտ։ Հայտնի ճշմարտություն է, որ որոշակի վատ կայունությունը անորոշ ապագայից նախընտրելի է։ Ապագայի մեջ որոշակիություն պետք է մտցնես, եթե ուզում ես մարդիկ ապագան նախընտրեն ներկայից։